Երևանի ավականու արտահերթ նիստն այսօր բավականին բուրն էր աղբահանության մասին քննարկումների տեսանկյունից։ Նիստի մեկնարկին փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանը նշեց, առաջարկում են Երևան քաղաքի 2019 թվականի բյուջեում փոփոխություններ կատարել։ Մասնավորապես Երևանի աղբանության և սանիտարական աշխատանքների ապահովման նպատակով առաջարկվում է բյուջեով նախատեսված գումարն ավելացնել 1 միլիարդ 726 միլիոն դրամով։ Փոխքաղաքապետի խոսքով այն տեխնիկան, որը քաղաքապետարանը ձեռք կբերի հավելյալ գումարով, բավարար կլինի պատշաճ աղբանություն իրականացնելու համար։ Երևանի աղբանության բյուջեն մեծացնելու նախագիծն ընդունվեց 41 կողմձայնով։ Նոր նախագծի հետ կապված հարց ուներ Լույս խմբակցության անդամ Թեհմին Ավարդանյանը։ Հիմա սեպտեմբերի վերջ ունենալու ենք տեխնիկա և օրինակ, եթե սեպտեմբերի 28-ին ունենանք համապատասխան տեխնիկա, սեպտեմբերի 29-ին պատրաստ ենք խզել սանիտեկետ պայմանագրերից մեկը և ես խնդրում եմ առանց սար և ձոր ընկնելու կոնկրետ հարցին պատասխանեք, եթե խզվելու պայմանագրերից մեկը։ Փոխքաղաքապետը մինչև հարցին պատասխանելը նշեց, Երևանին նոր աղպատար մեքենաներ տրամադրող կազմակերպության արտադրական ցիկլում փոփոխություններ են եղել, ինչի հետևանքով էլ ավտոմեքենաները փոքր քանակությամբ են գալիս Երևան։ Ըստ նրա, այս պահին 12 մեքենա կա, որոնք սպասարկում են Երևանի այն տարածքները, որտեղ սանիտեկը չի կատարում իր պարտականությունները։ Քաղաքապետարանը ընդհանրապես հակված չէ որևէ մի սուբյեկտի հետ պայմանագիր խզել, եթե նա կատարում է իր պարտավորությունները և իրավունք էլ չունի խզել պայմանագիր, եթե պայմանագրի կողմը կատարում է իր ամբողջ պարտավորություններ։ Այս պայի դրությամբ այո սանիտեկը բազմաթիվ թերացումներով է կատարում իր ծառայությունը, և մի սեպտեմբեր ամսին, ճիշտն ասած չեմ կարող ասել, սանիտեկը կարողանա իր պայմանագրային կետերին վերադառնալ և ամբողջությամբ սպասարկել ամբողջ Երևանը, թե ոչ։ Իհարկե, եթե պայմանագրի կետերը նորից շարունակի ամբողջությամբ ինքը չսպասարկել, իհարկե պետք է արդեն մտածենք, թե ինչ գործողություններ իրականացնելու քաղաքապետարանը։ Փոխքաղաքապետը հորդորեց անհոգ լինել, սեպտեմբերին կրկին այս հարցին կանդրադառնան։ Աղբահանության բյուջեին ավելացած 1 միլիարդ 726 միլիոն դրամին նաև Լույս խմբակցության ղեկավարն անդրադարձավ։ Դավիթ Խաժակյանի կարծիքով համայնքային բյուջեն քամելը և աղբանությանը տալը կառավարման վատ ձև է։ Ես կարծում եմ, որ այս տրամաբանությունը, որ մենք պետք է բոլոր միջոցները հատկացնենք աղբանությանը, որովհետև քաղաքապետարանը համարում է, որ համայնքային կառավարումը, դա ճիշտ է, մենք չենք կիսում։ Մենք ասում ենք, որ երկրորդ օպերատոր պետք է ներգրավել, միջազգային օպերատոր, որը կիրականացներ այդ ներդրումը, և մենք ստիպված չենք լինի բյուջեից այսպիսի ծավալներով գումարներ հատկացնել։ Դավիթ Խաժակյանը նշեց, թե ապրիլից մինչև օգոստոս համայնքային բյուջեից որքան գումար է հանվել աղբանությանը լրացուցիչ միջոցներ հատկացնելու նպատակով։ Այսպես միայն 598.8 միլիոն դրամ մանկապարտեզների վերանորոգման բյուջեից է հանվել, 75.5 միլիոն դրամ հետիոտնային անցումների կառուցման և վերանորոգման բյուջեից, 50 միլիոն դրամ բակային տարածքների վերանորոգման բյուջեից և 142 միլիոն դրամ արտադրոցական կազմակերպությունների շենքերի և շինությունների նորոգման բյուջեից։ Փոխքաղաքապետն արձագանքեց, մեր և ձեր կառավարման մոդելները տարբեր են, բայց ընդհանուր նպատակը նույնն է։ Դուք ճիշտ եք, տեղական ինքնակառավարման մասին օրենքով և Երևան քաղաքի մասին օրենքով ունենք պարտադիր, քաղաքապետը ունի պարտադիր իրականացվող գործառույթներ, բայց այս պայդրությամբ կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ աղբանության խնդիրը բավականին լուրջ է, այդ է պատճառը, որ աղբանությունը այսքան մեծ ուշադրություն է այս պայդրությամբ անդրադարձվում։ Այնուամենայնիվ Դավիթ Խաժակյանի համար անհասկանալի է, ինչ հրաշքի է հավատում քաղաքապետարանը, երբ ամեն անգամ ասում է, թե սանիտեկը մի օր կարող է իր միջոցները վերականգնել։ Մենք փաստորեն այս որոշմամբ աղբանության բյուջեում տեղաբաշխումներ արեցինք, հաշվի առնելով ձեր նոր ձեռքբերումները, և այս բյուջեն նախատեսված է սանիտեկին վճարումները իրականացնել ամբողջ տարվա կտրվածքով, և այս մասով, եթե դուք նվազեցում չեք իրականացրել, նշանակում է դուք այդ փաստարկը, որ կարող է սանիտեկը շարունակել լավ աշխատել, մինչև տարեվերջ, մինչև եկող տար և այդպես շարունակ, կարող եք այդ փաստարկը բերել, և որի շարունակականությունը ինձ համար անհասկանալի է։ Այսինքն մենք ինչքան ժամանակ պետք է համ սանիտեկին մեղադրենք, համ պայմանագիրը պահենք, համ էլ կողքից մի քանի միլիարդ տանք սանմաքրման հիմնարկին։
փոխքաղաքապետը վստահեցրեց, հույս ունեն, որ մոտակա 1 ամսվա ընթացքում սանիթեքը կվերականգնվի, հակառակ դեպքում համապատասխան միջոցներ կձեռնարկվեն։ Ինչ վերաբերում է բյուջեին եւ լրացուցիչ հատկացումներին, փոխքաղաքապետը նախընտրեց այդ մասին տարեվերջին խոսել աղբանության եւ սանիտարական մաքրման բյուջեի ընդհանուր ծախսերը քննարկելիս։ Աղբանության թեմայով դիտարկում նաեւ Երևանի քաղաքապետի գլխավոր խորհրդական Կամո Արեյանն ուներ, ըստ նրա աղբամանները բնակելի շենքերին մոտ դնելը հաճախ քաղաքացիների դժգոհությունն է առաջացնում, ինչն անհիմն է։ Մարդիկ դիմադրություն էին ցուցադրում, որ իրենց Բաքում չլինի աղբաման, բայց անթույլատրելի եւ տեղեկելի հատվածում աղբաման տեղադրելը, անթույլատրելի է գազոնում աղբաման տեղադրելը։ Դրա համար խնդիրը պետք է կառավարման մարմինների հետ շենքերի համերաշխության մթնոլորտում լուծել այս հարցը։ Առաջիկա մեր առաջև ծառացած խնդիրներից մեկը նաեւ սա է։ Կամո Արեյան նավականու անդամներին հիշեցրեց առողջապահության նախարարի 2009 թվականի հրամանն, ըստ որի աղբամանները կարող են տեղադրվել բնակելի եւ հասարակական շենքերից 15 մետր եւ ոչ ավելի քան 100 մետր հեռավորության վրա։ Ըստ նրա, նախկինում այս հարցը չի կարգավորվել ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ պատճառներով եւ այժմ ժամանակն է, որ ավականին սրանով զբաղվի։ Երևան քաղաքի աղբանության առնչվող քննարկումներն այսքանով չեն սահմանափակվում։ Այսօր առավոտյան հայտարարություն էր տարածել Sanitec ընկերությունը։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված էր, որ օգոստոսի 2-ին Sanitec-ի կողմից քաղաքապետարանի ներկայացվել ստեղծված իրավիճակի հանգուցալուծման երկու առաջարկ՝ կարճաժամկետ եւ երկարաժամկետ, սակայն մինչ օրս առաջարկներն անպատասխան են։ Sanitec-ից հայտարարում են, որ քաղաքապետարանը շարունակում է գործել միակողմանիորեն, ապօրինի կերպով հեռացնում է Sanitec ընկերության աղբադույլերը, չի կատարում սահմանված վճարումները, ինչի արդյունքում էլ իրավիճակը վերահսկողությունից դուրս է գալիս։ Ըստ Sanitec-ի քաղաքապետարանի նման վերաբերմունքը թույլ է տալիս ենթադրել, որ իրավիճակի անհապաղ շտկումը քաղաքապետարանի առաջնահերթ մտահոգությունը չէ։ Ի դեպ, կառավարության օգոստոսի 8-ի որոշման համաձայն այսուհետ Հայաստանի բնակավայրերում աղբահանության կազմակերպման և սանիտարական մաքրման ոլորտում լիազոր մարմինը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների զարգացման նախարարությունը կլինի։